Դատարանը Տիգրան Արզականցյանին մեղավոր ճանաչեց։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Կարեն Ֆարխոյանը 2021 թվականի ընտրություններում падգամավորի թեկնածու առաջադրված Տիգրան Արզականցյանին մեղավոր ճանաչեց, կեղծ փաստաթուղթ օգտագործելու համար եւ նշանակեց 350 000 դրամ տուգանք, այս մասին հայտնում է Ամեկ Պլյուսը։ Ըստ մեղադրանքի նա Երևան քաղաքի Դավթաշեն վարչական շրջանում գտնվող ՀՀ ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչությունը ներկայացրել, կեղծ փաստաթուղթ հանդիսացող տեղեկանք, որ սովորել է ՌԴ ինստիտուտ Տում այս փաստաթղթով Տիգրան Արզականցյանը կարողացել է տեղեկանք ձեռք բերել, որ վերջինս 4 տարում ՀՀ-ում է բնակվել եւ ներկայացրել է կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Զղջումը մի մարացի համար չեմ ցանկանում ցուցմունք տալ, ասաց Տիգրան Արզականցյանը։ Հրատապ լուր, ռոպեներ առաջ Էրդողանի մահվան մասին լուրեր են տարածվել, Associated Press-ը գրում է։ Թուրքիայի անվտանգության գլխավոր վարչությունը իրավական գործընթաց է սկսել նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի մահվան վերաբերյալ Թվիթերում լուրեր տարածող օգտատերերի նկատմամբ, այս մասին հաղորդում է Associated Press-ը։ Կիբերանվտանգության հարցերով վարչությունը նման բովանդակությամբ 30 թվիթի հետքերով է գնացել եւ հայտնաբերել դրանց հեղինակներին։ Ոստիկանության հաղորդմամբ Օլմուս մահացել է հեշթեգի միջոցով օգտատերերը ապատեղեկատվություն են տարածել, փորձելով մանիպուլացնել հանրությանը։ 30 հոգի կարող է պատասխանատվության ենթարկվել նախագահին վիրավորելու եւ զրպարտելու համար։ Զուգահեռաբար, Թուրքիայի նախագահականի հանրային կապերի վարչության ղեկավար Ֆահրեթին Ալթունն այսօր իր Թվիթերյան էջում տեսանյութ է հրապարակել, ցույց տալով, որ նախագահ Էրդողանը ողջ առողջ է։ Associated Press-ը նշում է, որ նմանատիպ գրառումները տարածվել են համացանցում 67-ամյա Էրդողանի առողջական վիճակի վատթարացման մասին լուրերի ֆոնին։